Փաշինյանը Facebook-ում գրեթե ամեն օր ձեռքով սրտիկներ է ցույց տալիս, դուք դա ձեզ վերագրում եք և որքանով է լուրջ երկրի ղեկավարին նման բաներ անելը։ Թուրքերի համար է անում սրտիկները, մեզ որ սրտիկ պետք չի։ Մենք այդ սրտիկի կարիքը չենք զգում։ Ինքը աննորմալ է սրտիկ ա ուղարկում թուրքերին, ազերբայջանցիներին, թուրքերին։ Բայց այնքան լավ հոխորտալ իր ժողովրդի վրա, բայց որ տենում ես ազերբայջանցու դեմ ոնց ես էս կռացած, խեղճացած թուրքի դեմը։ Սրտիկներ ա անում։ Չես ամաչում դու էդի սրտիկ անելու բանա։ Ինչ սրտիկ։ Ժողովուրդը ծոված լացում է, դու սրտիկ ես անում։ Ումն ես անում սրտիկ։ Ում համար ա քո սրտիկը պետք։ Ում համար ա։ Ախ, ում համար է, իրա համար ա։ Ինքն իրա համար, ով պիտի անի իրա սրտիկը։ Իրա կնկա համար ա, իրան ինչ սրտիկ։ Որ ղեկավարն ա տես բան արել։ Որ ղեկավարը։ Մենք ունեցել ենք տես, թեկուզ Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, դրանց կանանց, աղջիկներին, ո՞վ ա տեսել։ Մենք ඒ ժամանակ էդպես բաներ չկար խոսքի կամ սրտիկ անեն կամ խորոված փարթի ես անում, ամեն մի խորոված կտոր 2000 մանեթ ես ծախում, 2000 դրամ ես ծախում։ Էդի 6000 ես ծախում։ Էդի ինչ փարթի ա։ Ես չեմ հասկանում, էդի ինչ կապիկություն ա։ Էդի ինչ ա։ Ումն ա դա դուր գալի։ Ինձ չի թվում, որ էդի այն չունե, որ մարդը չի կարա տենայել, բերնի ջուրն էլ էդա չի կարա առնի, բալաց։ Մարդիկ օրվա հաց հազիվ են հայթայթում։ Շատ մարդ իմացան ջրի էր, գնացել էին այնտեղ։ Բայց տեսել են գները մի բաժակ կոֆեն 1000 դրամ։ Այսինքն, այդ տարել ես փող աշխատես, այնքան փող ես տվել, մայր տարել ես մարդկանց կաշին քերես։ Ինչ աշխատել։ Մարդիկ ոնց է թան առնեն ուտել։ Երբ չունեն դրանը, ունեն ախորժակ, բայց հնարավորություն չունեն։ Որտե՞ց էթան առնեն ուտեն, յանի էդ ինչ բաներ ես սարքում, ամոթ ա, տենց բաները վայել չի ղեկավարին, վայել չի։ Մենք չենք տեսել, 74-5 տարեկան եմ, ես տենց բաներ չեմ տեսել։ Քանի հատ ղեկավար եմ տեսել, բայց սենց բաներ մենք ինքներս էլ ենք աշխատել։ Սենց բան չենք տեսել։ Դա տեսել եմ սենց ինչ որ բաներ անում, կամ վարչապետ մարդ, էս որ մի նախագեքին ես տեսել դու, հելնում հեծանիվ քշի, պերաշկի ուտի, արա ավտոբուսի մեջ պերաշկի ես եթում, եթում ես տունը դաչդ եղնիկի միս ես ուտում, խորովածով, ես իմ խաշլամեկով, ուր եթում ես բիբար ես կրձում կլուբնիկի, արա մարդ ես, արա քեզ մեկ քիչ ղեկավարի պես պայի, սրտիկ ես անում, ծաղիկ ես բաժանում, հեծանիվ ես քշում, ով ես դու, արա, քեզի բերինք փոշմանանք, բայց ոնց բերել ենք, այնպես էլ քեզ կտանենք։